это очередной пример линии офицера. Са հերթական օրինակն է, թե ինչպես է Երևանը սեփական մեղքը ուրիշների վրա բարդում, այս դեպքում Ռուսաստանի։ Հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները անցյալում են, չոր ու ոչ բարեկամական բառապաշարով ֆրազներ են շարունակում իրար շպրտել Երևանն ու Մոսկվան։ Ես խրող ճղային ձայնով պատասխան չեմ լսել նույն ԱԳՆ-ից, օրինակ նույն Ալիևի կամ Ամիրբեկովի խայտառակ հայտարարություններին։ Ռուսաստանը էլ աչք չի փակում ներմուծվող հայկական ապրանքների որակական շեղումների վրա, թե հորինում է գոյություն չունեցող թերացումներ տնտեսական պատժով պատասխանելով Հայաստանի քաղաքական կսմիտներին, հայկական կոնյակի ճգնաժամը ռուսական շուկայում։ Արդեն կսկսի ավելի խիստ վերահսկողությունը որակի հետ կապված։ Եվ Մոսկվան այրում է Կիևի հետ բանակցային վերջին կամուրջները, այլևս ոչ մի բանակցություն, մինչև թշնամուլի ակատար ջախջախումը, հայտարարել է Մեդվեդևը։ Պուտինը մեկնել է Չեչնիա, Կադիրովը 10,000 մարդիկ է պատրաստել հյուսիսային ռազմական օկրուգ ուղարկելու համար։ Մենք ձևավորել ենք մի քանի տասնյակ հազար պատրաստված և զինված մարդիկների պահեստազով։ Օգոստոսի 21-ի ամենակարևոր նորություններով եթերում Հայլուրն է, ողջույն սիրելի հայրենակիցներ, եւ այսպես, ինչքան ջուր կքաշի հայ-ռուսական երկխոսության գրեթե թշնամականի նմանվող խմորը։ Հավանական է, որ ինչ որ բան պարզ կդառնա Փաշինյան-Պուտին սպասվող խոսակցության ընթացքում, որ այդպիսի խոսակցություն լինելու է, այսօր հաստատել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Մարիա Զախարովան ասել է, Պուտինը Փաշինյանի հետ կապ կհաստատի Ալիևի հետ բանակցությունների մանրամասները հայտնելու համար։ Էլ ինչ կասի Փաշինյանին Պուտինը, եթե դիվանագիտական չհասկացվածությունը Երևանի ու Մոսկվայի միջև խորանում է։ Երկու երկրների արտգործնախարարությունները միմյանց մեղադրել են հայ-ռուս-ադրբեջանական երկկողմ պայմանավորվածությունները սաբոտաժի ենթարկելու համար։ Այսօր էլ Զախարովան ասել է, թե Երևանը ընդամենը սեփական մեղքը ուրիշների վրա է բարդում, այս դեպքում Ռուսաստանի, բայց շատ էլ լավ գիտի, որ չունի այլ ընդրանք ոչ Հապկին, ոչ էլ Ռուսաստանին։ Զախարովայի համոզմամբ անվտանգային ոլորտում դա պատմական ճշմարտություն է։ Գուցե գտել է Երևանը այլ ընդրանք, եթե ոչ, ինչու է դիվանագիտական պատերազմ հայտարարում ռազմավարական դաշնակցին ու խոսում Մոսկվայի հետ մի տոնով, որով անգամ Բաքվի հետ չի խոսում ըստ շատ փորձագետների։ Լիլիթ Գասպարյանի ռեպորտաժը։ Երևանը շարունակում է մեղավորներ փնտրել, այսպես է պատասխանել Մոսկվան Հայաստանի արտգործնախարարության երեկվա կոշտ հայտարարությանը։ Զախարովան ասել է, Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության տարածած հայտարարությունը Հայաստանի ռազմավարական սխալները Ռուսաստանի վրա գցելու հերթական օրինակն է։ Սա հերթական օրինակն է, թե ինչպես է Երևանը սեփական մեղքը ուրիշների վրա բարդում, այս դեպքում Ռուսաստանի։ Կարևորը սեփական ձախողումների համար մեղավորներ գտնելն է։ Զախարովան մեջբերել է 2020-ի նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարության 9-րդ կետը, նշելով, որ հաղորդակցության ապաշրջափակման ուղղությամբ կատարված մեծ աշխատանքը կանգ է առել սահմանային հսկողության հարցերում Երևանի անզիջողականության պատճառով։ Այսպիսով Երևանը հրաժարվել է ռուսական սահմանապահ ծառայության վերահսկողությունից և փաստացի սառեցրել աշխատանքային խմբում մասնակցությունը։ Հայ-ռուսական հարաբերությունները մեծ ռինգ են մտել, նկատում են փորձագետները, հաշվի առնելով նաև երեկվա մեր արտգործնախարարության փորձագետների պնդմամբ բացահայտ արճակատման տանող հայտարարությունը։ Հայաստանի արտգործնախարարության մամուլի խոսնակը պատասխանելով լրատվամիջոցների հարցին նշել էր, թե մեր երկրի վերաբերյալ ռուս պաշտոնյաների մեկնաբանությունները վերջերս իրականությանը չհամապատասխանող ակնհայտորեն կողմնակալ, հաճախ անհարգալից են և Երևանը հաճախ նույնիսկ չի անդրադառնում դրանց։ Մեր արտգործնախարարությունն այսպես պատասխանել էր Ռուսաստանի դիվանագիտական գերատեսչության ղեկավարի այն մեղադրանքին, թե Հայաստանը Սյունիքով անցնող հաղորդակցության ուղիները ապաշրջափակելու պայմանավորվածությունները արհամարում է։ Երևանի պատասխանը խիզախ էր, ինչ խոսք, չեն հերքում փորձագետները, բայց ինչ որ չեն հիշում, որ նույն ձևով Երևանը Բաքվի սանձարձակ հայտարարություններին պատասխանած լինի։ Ես խրող ճղային ձայնով պատասխան չեմ լսել նույն ԱԳՆ-ից, օրինակ նույն Ալիևի կամ Ամիրբեկովի խայտառակ հայտարարություններին և խայտառակ ուղղակի ստորացման բոլոր գործընթացներին, որոնք փորձում են գեներացնել մեր հանդեպ։ Արման Աբովյանի կարծիքով պայթունավտանգ է Երևանի այս պորտկումը։ Վստահ է, կարելի էր Լավրովին ավելի բովանդակային պատասխանել, առանց սրելու հայ-ռուսական, առանց այդ էլ անառողջ հարաբերությունները։
Եթե հակադարձում ես, բովանդակային հակադարձի։ Խնդիրներ ունես, ունես, իհարկե ունես, գնա հետները խոսա։ Ինչի՞ չես գնում։ Իսկ միգուցե Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից խնդիրները արկախված պահել եւ ավելի սրել, դա գիծա։ Ռուսաստանը ունի սխալներ, բաց թողումներ, չի հերքում Աբովյանը, բայց տպավորություն ունի, թե Հայաստանի իշխանությունը հաճույք է ստանում Կրեմլի կոշտությունից։ Ինձ մոտ տպավորություն է, որ ամեն ռուսական կողմի, ասենց ասենք, սխալը, ամեն ռուսական կողմի ինչ-որ ոչ հայանպաստ քայլը, այս իշխանությունը ուրա գոռալով վերցնում է, դրոշ է սարքում ու սկսում է վազվզել փողոցներով 90-ական թվականներից ի վեր։ Միշտ եղել են շատ հարցեր, սխալներ են եղել, հարցեր են եղել, բայց այդ բոլոր սխալները եւ հարցերը սեղանի շուրջ են լուծում, որ նստում եւ քննարկում են, այլ ոչ թե իրավիճակ են ստեղծում, երբ որ նույն Ռուսաստանը լինելով գերպետություն, նայում է տարածաշրջանում, ասում է՝ դե լավ, ես ում հետ պետք է հարց լուծեմ, եւ գնում է Թուրքիա, Ադրբեջան։ Ստացվում է, Երևանը Պուտինին իր ձեռքով ուղարկում է Բաքու, հետո հիստերիա բարձրացնում, երբ նա գնում է Բաքու։ Աբովյանը պնդում է, որ հակառուսական այս դրամադրությունները ազդելու են նաև հայ-իրանական հարաբերությունների վրա։ Լուրջ կասկածներ ունի, որ իշխանությունը դիտմամբ է արտաքին քաղաքական վեկտորը այնպես ճոճում, որ Հայաստանը զրկվի դաշնակիցներից։ Այս իշխանությունը անում է ամեն ինչ, որ մենք մենակ մնանք, որ հետո դուրս գա ու ժողովրդին ասի՝ «Ժորժ ջան, մենք մենակ ենք, տարբերակ չունենք. Պետք է սա հանձնենք, սա տանք, համանդրություն փոխենք, էս անենք, այն անենք»։ Սա հակառուսականություն չի, սա հակահայկականություն է։ Իսկ Ռուսաստանի եւ Իրանի հետ ճշտամանալով Հայաստանի իշխանությունը կկատարի թուրք-ադրբեջանական բյուրեղյա երազանքը՝ վրընդել Ռուսաստանին տարածաշրջանից, այստեղ հրավիրել Թուրքիային։ Ռուսներին ներողություն եմ խնդրում, ասենց հա ինչո գժվացնելով, գազազացնելով, դուք ինչի եք, ինչ եք, մենք ինչ ենք ստանալու։ Լիլիթ Գասպարյան, Աշոտ Մնոյան, Սմբատասլիկյան, Հայլուր։ Հայ-ռուսական հարաբերությունների վատթարացման ֆոնին նոր սկանդալ է հասունանում հայկական կոնյակի շուրջ։ Հայաստանի էկոնոմիկայի նախարարը հանրային հեռուստաընկերության եթերում բացառել է, թե կարող է ճիշտ դինել ռուսական 10 գործակալության տեղեկությունը, որ ռուսական շուկայում վաճառվող հայկական կոնյակների մոտ 90% վտանգավոր է, կոնյակի որոշ շշերում անգամ խաղողի սպիրտ չկա։ Ռուսաստանը էլ աչք չի փակում ներմուծվող հայկական ապրանքների որակական շեղումների վրա, թե հորինում է գոյություն չունեցող թերացումներ տնտեսական պատժով պատասխանելով Հայաստանի քաղաքական կսմիտներին։ Թերեզա Ակադայևչյանն է փորձել հասկանալը։ Անտիկոնտրաֆակտ ասոցիացիան եւ Ռուսաստանի կոնյակ, սպիրտ ու ալկոհոլային խմիչք արտադրողների միությունը հետազոտել են ռուսական խանութներում վաճառվող հայկական կոնյակների 20 ապրանքանիշի շուրջ 200 նմուշ ու պարզել, որ դրանց մոտ 90%-ը անվտանգ չեն։ Իսկ արտադրանքի մոտ կեսը խաղողի սպիրտ չի պարունակում։ Հետազոտության մասին գրել էր 10-ը։ Արդյունքներն ուղարկվել են Ռոսսել Խոզնածոր։ Կեղծարարության դեմ պայքարի ասոցիացիան էլ խնդրել է վերահսկող մարմնին Հայաստանից ներկրվող ալկոհոլային արտադրանքի նկատմամբ լրացուցիչ հսկողության միջոցներ ձեռնարկել։ Քաղաքական մանյովրները, որ այս իշխանությունները իրականացնում են, դրա հետևանք, այսպես ասենք, ջինը վճարում է տնտեսությունը։ Ընդդիմադիր պատգամավոր տնտեսագետ Թադևոս Ավետիսյանը հայ-ռուսական վատթարացող հարաբերությունների հետևանքներն է տեսնում հայկական ապրանքի նկատմամբ ռուսական ճնշումների տակ։ Այս տարվա մարտին Ռոսսել Խոզնածորը ժամանակավոր սահմանափակումներ էր կիրառել հայկական Մաքս Ֆիշ ընկերության արտադրանքի նկատմամբ։ Իսկ նախորդ տարվա դեկտեմբերից մինչև այս տարվա փետրվար Ջերմու գրուպի առանձին խմբականակների վաճառքներ արգելվել Ռուսաստանում։ Ըստ Մոսկվայի, խնդիրներ են եղել նաև հայկական կատնամթերքի պտուղ բանջարեղենի հետ։ Մենք չենք կարող բացառել, որ այստեղ ինչքան հարաբերությունները Ռուսաստանի, Հայաստանի եւ ԵԱՏՄ մյուս անդամների միջև բարձանում են, մեղմ եմ ասում, այնքան դրանք նաև, այսպես ասենք, հետևանքներ են ունենում։ Բայց ամեն ինչ գցել քաղաքականության գրպանը նույնպես ճիշտ չէ։ Պատգամավորը նկատում է, բոլորը գիտեն, որ հայկական կոնյակի արտադրությունում աչք ծակող խախտումներ կան։ Պետությունը պետք է հսկի, որ հայկական կոնյակ բրենդի անվան տակ կասկածելի ծակման ալկոհոլային խմիչք չարտահանվի։ Ակնհայտ է, որ շեղումների հայտնաբերումը դրանք չի կարելի վերագրել միայն քաղաքական դրդապատճառների, այսինքն այստեղ կա օբյեկտիվ հիմք, նորմատիվները պարտավոր է ապահովել, պահպանել եւ վերահսկել։ Ինչու՞ թերանում են եւ հետեւողականորեն թերանում են եւ դա փաստ է։ Թ
Թե կոնյակի որ նմուշներում են ռուսական կազմակերպությունները խախտումներ հայտնաբերել, հայտնի չէ։ Հայաստանի սննդի անվտանգության տեսչական մարմինը Մոսկվայից առայժմ պաշտոնական նամակ կամ ծանուցում չի ստացել։ Հայաստանի էկոնոմիկայի նախարարը չի կարծում, որ ռուսական շուկայում վաճառվող հայկական կոնյակի 90%-ը վտանգավոր է կամ դրանցում խաղողի սպիրտ չի օգտագործվում։ Բացառում եմ դա, այդ թվերի մասին խոսակցությունը։ Էական չի վստահել են, թե չէ մենք էլ գիտենք ինչ է գնում Ռուսաստան։ Ռուսաստան միայն որակյալ կոնյակ չի գնում, դա փաստ է, ինչի մասին գիտեն բոլորը, նկատում է Էկոնոմիկայի նախարարության նախկին աշխատակից գործարար Հարություն Մնացականյանը։ Պարզապես նախկինում Մոսկվան աչք էր փակում դրա վրա, հիմա ոչ։ Մնացականյանը կանխատեսում է, Ռուսաստանը շուկայում տեղ է ազատում տեղական արտադրության համար։ Ռուսաստանը, քանի որ փորձում է սեփական արտադրությունը ընդլայնել եւ խրախուսել տեղական սպիրտային խմիչքներ արտադրողներին, արդեն այս տարի սկսել է մեծ չափով սուբսիդիաներ, շատ ցածր տոկոսով կամ 1% վարկեր տրամադրել կոնյակագործական, գինեգործական տարբեր սպիրտային խմիչք արտադրող կազմակերպությունների։ Հաջորդ քայլով ռուսները ակցիզային հարկը կբարձրացնեն։ Սկսելու է ակցիզային հարկի բարձրացում կատարել ներկրող կազմակերպությունների նկատմամբ, որպեսզի տեղական արտադրողները ավելի մրցունակ լինեն։ Շուկայից դուրս են թողնելու հատկապես էժան կոնյակը, որի որակի հետ կապված խնդիրները ամենաշատն են։ Արդեն կսկսի ավելի խիստ վերահսկողությունը որակի հետ կապված, որպեսզի կարողանա հնարավորինս շատ կանխել նրանց մուտքը տեղական շուկա, պլյուս ցածր գնային սեգմենտի կոնյակի կանխարգելումը, ներկրումը կանխարգելումը, դա մեծ ծավալներով կավելացնի իր տեղական սպառողի, տեղական արտադրանքի վաճառքը։ Ըստ Մնացականյանի, այս քայլերն աստիճանաբար են արվելու, հնարավոր է առաջիկա 3 տարիներին։ Դա այն ժամկետն է, երբ Ռուսաստանը կարող է սեփական խաղողի սպիրտի առաջին խմբականակը շուկահանել։ Այս պահին Ռուսաստանը Կրասնոդարի երկրամասում հսկայական այգիներ է հիմնում, այդ թվում խաղողի։ Թերեզա Կադայևչյան, Արաքել Օհանյան, Անի Ղանդելյան, Հայլուր։ Հայաստանի գործերի ժամանակավոր հավատար մտարը կանչվել է Բելարուսի արտգործնախարարություն, որ բացատրի, ինչու են Երևանում մի խումբ մարդիկ ձվեր շպրտել Բելարուսի դեսպանատան շենքի ուղղությամբ։ Հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար Արման Բաբաջանյան ու նրա մի քանի աջակիցներն են ձվերի ակցիայով պատասխանել Լուկաշենկոյի հայտարարությանը։ Բելարուսի նախագահն ասել էր մեջբերե. «Հայերը մեզանից բացի ում են պետք, ոչ մեկին, ինչ ֆրանսիական Մակրոն, վաղը նա չի լինի և բոլորը կմոռանան Հայաստանի մասին»։ Մեջբերման ավարտը։ Ռուսաստանի մայրաքաղաքի վրա ատիսներով ամենախոշոր գրոհն է եղել։ Ճիշտ է, Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սոբյանին ի պնդմամբ 10 դրոն խոցվել է եւ իրավիճակը վերահսկելի է։ Հիմա արդեն տպավորություն է, թե Ռուսաստանը մտադիր է ռադիկալ պատասխան տալ Ուկրաինային իր տարածքան սպասելի ներխուժման համար։ Մոսկվան այրում է բանակցային վերջին կամուրջները։ Դաշնության անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևը բացառել է Կիևի հետ բանակցությունների հավանականությունը։ Նրա խոսքով չի լինելու էլ ոչ մի բանակցություն, մինչև Ուկրաինայի լիակատար ջախջախումը։ 31 զոհ, ավելի քան 140 վիրավոր կա Կուրսկի մարզում։ Մարտերը առանց դադարի շարունակվում են։ Վիրավորների մեջ երեխաներ կան։ Միայն այս գիշեր մի քանի տասնյակ անօթաչու թռչող սարք է հատել Ռուսաստանի օթային տարածքը։ Դաշնության պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ 45 դրոն է խոցել հոպը Բելգորոդի, Բրյանսկի, Ռոստովի, Տուլայի, Կալուգայի մարզերում։ ԱՏՍ-ները հասել են մինչև Ռուսաստանի մայրաքաղաք, 11-ը կարողացել են ոչնչացնել ռուսները։ Կադրերը ռուսական Telegram ալիքներն են տարածել։ Իդեպ Մոսկվայի քաղաքապետն ասում է, սա ամենամասշտաբային հարձակումն է եղել մայրաքաղաքի ուղղությամբ։ Բանակցությունների հեռանկարը Կուրսկի վրա ուկրաինական հարձակումից հետո բացառում է Մոսկվան։ Դաշնության անվտանգության խորհրդի փոխնախագահը զգուշացրել է, Ռուսաստանի տարածք ներխուժելը փակուղի է տանում հրադադարի հավանականությունը։ Նեոնացիստների կողմից Կուրսկում ահաբեկչության իրականացումից հետո ամեն ինչ իր տեղն ընկավ։ Հիմա բոլորն ամեն ինչ հասկանում են, այլևս ոչ մի բանակցություն, միջև թշնամու լիակատար ջախջախումը։ Իսկ ուկրաինացիների ջախջախումը կանխելու համար Պենտագոնում մտածում են, թե ինչպես կարող է Կիևն ավելի արդյունավետ պայքար մղել Կուրսկում։ Այս հարցով ամերիկացիները քննարկումներ են սկսել Ուկրաինայի ղեկավարության հետ։
Ռուսաստանի համար այս ծանր ժամանակահատվածում Վլադիմիր Պուտինը 11 տարվա ընդմիջումից հետո Գրոզնի է մեկնել։ Այնտեղ նա հանդիպել է Չեչնիայի ղեկավարին։ Ռամզան Կադիրովը նրան խոստացել է տասնյակ հազարավոր մարտիկներից բաղկացած ջոկա տրամադրել։ Մենք ձևավորել ենք մի քանի տասնյակ հազար պատրաստված և զինված մարտիկների պահեստազոր։ Նրանք պատրաստ են ձեր առաջին հրամանով մեկնել հյուսիսային ռազմական շրջան։ Կադիրովի զինվորները արդեն կռվում են Կուրսկում ու Ուկրաինայի տարածքում։ Չեչնիայի նախագահի խոսքով 47,000 զինվորական կապատերազմական գոտում այս պահին։ Նրանցից 19,000-ը կամավոր են մեկնել ռազմաճակատ։ Կադիրովի Ախմադ ջոկատի շնորհիվ դեպ Ռուսաստանը տարածքային բազմաթիվ ձեռքբերումներ ունի։ Դոնեցկի ուղությամբ այսօր ևս մի գյուղ են գրավել ռուսները՝ Ժելաննոյեն։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ իրենց ստորաբաժանումներն են վերահսկում բնակավայրը։ Հասմիկ Սերոփյան, Սմբատ Ասլիկյան, Հայլուր։ Ըստ պաշտոնական Կիևի, ռուսական շուրջ 100 բնակավայր կա արդեն Կուրսկում ու Բելգորադում ուկրաինական բանակի վերահսկողության տակ։ Մարտերը ընթանում են փոփոխական հաջողությամբ։ Բանակների իրական առաջխաղացման քարտեզը գծել գրեթե անհնար է, հաշվի առնելով խառը և անվերահսկելի ինֆորմացիոն հոսքերը։ Ռուսները օրինակ պնդում են, թե կարճ ժամանակ ուկրաինացիներին անցնելուց հետո հիմա նորից իրենց վերահսկողության տակ է Սուջա քաղաքը։ Հենց այնտեղից է Ռապլիի մեր գործընկերների ռեպորտաժը, որ կներկայացնի Էդգար Խուշյանը։ Հոլիվուդյան մարտավիլ միջեցնող արկածների միջով են անցել Կուրսկի մարզի Սուջա քաղաքում ապրող Իվանն ու Մայրը, Լուդմիլան։ Օգոստոսի 6-ին ուկրաինական զորքի ներխուժումից ժամեր անց քաղաքի բնակիչների 90%-ին տարհանել են ապահով վայր։ Իվանը նույնպես դուրս է եկել Սուջայից, բայց Մայրը հրաժարվել է հեռանալ, մնացել է սիրելի կատվի հետ տանը։ Շատ սարսափելի էր, երբ լսում էի պայթողարկերի ձայները, սուլոցները։ Մեկ օր անց, երբ ռուսներին հաջողվել է ուկրաինական զորքին հետ մղել Սուջայից, Իվանը ոտքով ճանապարհ է ընկել, որ մորը տարհանի քաղաքից։ Ահա դուրս եկա Մայրուղի, հիմա ջրահեռացման այս խողովակի մեջ եմ թաքնվել դրոններից պաշտպանվելու համար։ Հեռախոսով նկարահանել է անցած ճանապարհն ու գլխով անցածը, վտանգավոր ճանապարհորդության ժամանակ մի շան է հանդիպել, որի հետ ավելի քան 10 կիլոմետր ճանապարհ է անցել։ Դուփով թխվածք է Իվանը գտել, չորկոտանի ընկերոջ հետ կերել, ուժ են հավաքել, շարունակել քայլել դեպի հայրենի քաղաք։ Լքված մի մեքենա է տեսել, սրահը առնաշաղախ։ Բանալին չկա։ Ճանապարհին Իվանը հանդիպել է համակարգացիներից մեկին, նա ևս մարդկանց օգնելու գնալիս է եղել մեքենայով։ Սուջայի մուտքի մոտ նրանց արգելել են մեքենայով քաղաք մտնել։ Հետո Իվանը արահետներով է մտել քաղաք, մի հեծանիվ գտել, դրանով շարունակել ճանապարհը դեպի տուն, մոր մոտ։ Պետք է կողմնորոշվել, թե ուր եմ գնալու այս ճանապարհով։ Իվանի պատմելով 24 ժամվա ընթացքում հայրենի քաղաքը դարձել է ամայի ավերված վայր։ Մի կերպ հասել է տուն, տեսել մորը, սիրտը տեղն է ընկել։ Ու հանկարծ տղաս մտավ տուն, ասաց շուտ պատրաստվիր գնանք, կատվին դրեցինք պայուսակի մեջ, հավաքեցինք ձեռքի տակ եղած իրերը ու հեռացանք։ Տղան մորը հասցրել է քաղաքից մարդկանց տարանող մեքենային, ինքը նորից վերադարձել է տուն, վերցրել անձնական իրերն ու նորից է ծանիվով միայնակ դուրս եկել քաղաքից։ Հասա եկաթուղային կայարան, բայց այլևս չէի կարող հեծանիվ քշել, խորթուբորդ էր ճանապարհը, դեն գցեցի ու ոտքով շարունակեցի ճանապարհս, անօթաչու թրչող սարքեր էին պտտվում, դա ամենասարսափելի պահն էր։ Իվանն ասում է, մոր համար է շատ անհանգստացել այդ ժամանակ, որովհետև քաղաքն անընդհատ ռմբակոծվում էր, հետո երբ ոտքով տանք տեղ է հասել, մայրը զանգել ասել է, որ ամեն ինչ կարգին է։ Էդգար Ղուշչյան, Հայլուր։ Սիրելի հայրենակիցներ, թողարկման երկրորդ մասում կպատմենք իրավիճակի մասին Գազայում։ Իսրայելական բանակը ևս մեկ դպրոց է հրթիռակոծել, պնդելով, թե այնտեղ Համասի հրամանատարության ու կառավարման կենտրոն է եղել առնվազն 12 զոհ կա։ Փաշինյանը հեգնում է գյուղացուն, նա Արարատում առաջարկել է մտածելակերպ փոխել, եթե չէ, կանգնել իր տեղը և որոշում ներկայացնել։ Ասա, արի, արի, դարբերը չէ, արի, դուստեն, դարբերը չէ, արի, դարբերը չէ, Եվ արևմտյան նեղոստենդով Հայաստանում արդեն 58 մարդ է վարակվել, հոսպիտալացված 41 հիվանդներից 4-ի վիճակը ծանր է։ Հիվանդությունը 80 և ավել տոկոս դեպքերում գրեթե անախտանիշ կամ անախտանիշ է ընթանում։ Եվ այսպես
Այսպես իսրայելական բանակը գազայի դպրոցներից ևս մեկն է հրթիռակոծել։ Այնտեղ փախստականներ են եղել։ Առնվազն 12 պաղեստինցի է զոհվել, հայտնել է Համասի քաղաքացիական պաշտպանության մարմինը։ Բազմաթիվ անհետկորացներ կան նրանց փնտրում են։ Թել Ավիվը պնդում է, թե դպրոցի ներսում Համասի հրամանատարության ու կառավարման կենտրոն է գործել, և հենց այդ կենտրոնն է եղել իրենց թիրախում։ Լուսադեմին Հզբոլլահը Լիբանանի տարածքից առնվազն 135 հրթիռ է արձակել Իսրայելի հյուսիսային շրջանների ուղղությամբ։ Մի շարք բնակավայրերում օդային տագնապ է հայտարարվել։ Իսրայելի պաշտպանության բանակը ցախալը պատասխան ավիահարվածներ է հասցրել Լիբանանում Հզբոլլահի զենքի պահեստներին ու ռազմական ենթակառուցվածքներին։ Իրանի խորհրդարանը հաստատել է նախագահ Մասուդ Փեզեշկյանի առաջարկած նախարարների բոլոր թեկնածուներին։ Իրանի պաշտպանության նախարարի պաշտոնը այսուհետ կզբաղեցնի Ամիր Ազիզ Նազիրզադեն, էկոնոմիկայի նախարարը կլինի Աբդուլ Նասեր Հեմմատին, Մոհսեն Փաքնեջադը դարձել է նավթի նախարար։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ Աբբաս Արախչին ստանձնել է Իրանի արտգործնախարարի պաշտոնը։ Վերադառնանք Հայաստան, մեր պաշտպանության նախարարության ու զինուժի գլխավոր շտաբի կառուցվածքային ստորաբաժանումները երեք և այսօր համատեղ շտաբային մարզում են արել մարտավարաշարային պարապմունքներով։ Նախարարությունը հայտնում է, որ նպատակն է եղել անձնակազմի տեսական գիտելիքների և գործնական ունակությունների կատարելագործումը։ Մկաններն է տաքացնում ադրբեջանական բանակը, հատուկ տակտիկական բաժանքների մասին է հայտնում այդ երկրի պաշտպանության նախարարությունը։ Ըստ հաղորդագրության, հակաօդային ուժերի ռադիոտեխնիկական ստորաբաժանումները կատարելագործում են ղեկավար անձնակազմի գործնական հմտությունները պայմանական թշնամու կողմից անակնկալ օդային հարձակումները հետ մղելու համար։ Արցախի ազգային ժողովի խմբակցությունները կոչ են արել տարածաշրջանի խաղաղությամբ շահագրգիռ երկրներին թույլ չտալ, որ Բաքուն հաջողի ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության համաժողովը օգտագործել միջազգային հանրությանը մոլորեցնելու նպատակով, քանի որ կասկածից վեր է հրավիրված պաշտոնյաների անտարբերությունը Ալիևը ընկալելու է իբրև քաջալերանք իր հանցագործություններին։ Խմբակցությունները բոլորին հորդորում են միանալ Հայդատի կենտրոնական գրասենյակի և միջազգային քրեական դատարանի գլխավոր դատախազ Օկամպոյի սկսած արշավին, որպեսզի Բաքվում չկայանա COP29-ը։ Բա կառավարությունն ինչ անի? Օրվա հարցը երկրի վարչապետից։ Նիկոլ Փաշինյանը այսօր Արարատում է եղել։ Լուսարատի բնակիչները բողոքել են խաղողի մթերման հետ կապված խնդիրներից։ Փաշինյանը գյուղացիներից մեկին առաջարկել է մտածելակերպ փոխել, ճիշտ սորտեր վերամշակել, որոնք կարող են կիրառվել գինիների արտադրության մեջ։ Եթե չէ, հեգնել է, արի իմ տեղը կանգնի, ասա ինչ անենք։ Եղբայր, տեսեք, դուք հիմա դուք ասում եք, այ կառավարություն, այս պրոբլեմը կա, ասում եք շատ լավ։ Այդ պրոբլեմի լուծումն է սա, դե ասում ես մեռնեմ քեզ, չի լինի։ Բա ի՞նչ անենք, ասա։ Ասա, արի, այ դուստե։ Տարբերություն չէ, նա որ։ Հոգ այդ մարդը ախպեր 200 տոննա պայմանագիր արել, գնա դոկումենտները բացնա 200 տոննա պայմանագիր արել, 5 հեկտար այդի ապետ, դու չունի էք այդի ապետ, դա ուրիշ խնդիր է։ Հիմի սպասիմ չտեսես ապերում։ Արուշ Արուշանյանը չի կարող պաշտոնավարել իբրև Գորիսի համայնքապետ, հակակոռուպցիոն վերաքննիչ դատարանը այսօր ամփոփող է թողել Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանի վճիռը։ Արուշանյանի նկատմամբ որպես պատիժը կիրառվել տուգանքը, որոշվել է 5 տարի ժամկետով սահմանափակել թիմ ղեկավար պաշտոն զբաղեցնելու նրա իրավունքը։ Քրեական գործը, որով մեղավոր է ճանաչվել Արուշ Արուշանյանը, վերաբերում է պաշտոնական դիրքը չարաշահելուն, ինքնիրավչությանը, ինչպես նաև դիտավորությամբ ուրիշ մարդու առողջությանը վնաս պատճառելուն։ Առաջ հայտնի դարձավ, որ Գորիսի ավականին մերժել է Արուշ Արուշանյանի լիազորությունները դադարեցնելու պրոբացիայի ծառայության պահանջը։ Շաունակենք, Բագրատ Սրբազանը կազդուրվում է և 5-7-ի կհանդիպի հայրենակիցների հետ Սուրբ Աննա եկեղեցու Բաքում։ Սրբազանի առողջական վիճակի մասին լրատվամիջոցների հրապարակած տեղեկություններին այսպես է արձագանքել շարժումը։ Մեջբերեմ. Հաշվի առնելով մեր հայրենակիցների անհանգստությունը և լրատվամիջոցներով տարածված հակասական տեղեկությունները, հարկենք համարում տեղեկացնել, որ Սրբազան պայքարի առաջնորդ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը գտնվում է Իզմիրյան բժշկական կենտրոնում ընթացիկ ստուգումների նպատակով։ Սրբազան հայրը բժիշկների հսկողությունը
ողությամբ կազմուրվում է եւ առաջիկա 5 շաբթի կհանդիպի հայրենակիցների հետ Երևանի Սուրբ Աննա եկեղեցու բակում ավանդական ձևաչափով մեջբերման ավարտը։ Հայաստանի բնակչության հնգապատիկի չափ 15 միլիոն մարդու մահվան պատճառ դարձած կորոնավիրուսի համավարակը մի կերպ հաղթահարած մոլորակին նոր արհավիրքներ են պատուհասում։ Կապիկի ծաղիկի պանդեմիայի վտանգի մասին են ահազանգում մասնագետները։ Հայաստանում դրա տարածման ռիսկը ցածր է գնահատվում։ Փոխարենը մեր երկրում թափով է տարածվում արևմտյան նեղուսի տենդը։ Հիվանդությունը Հայաստանում արդեն 1 կյանք է խլել, ախտորոշվել է 58 մարդու, 41 հոսպիտալացվածների 4-ի վիճակը ծանր է։ Հայաստանում արևմտյան նեղոս տենդից մեկ մահ կա։ 38 թվականից ծնված տղամարդ ուներ իհարկե մի շարք քրոնիկ հիվանդություններ ուղեկցող։ Առաջին դեպքը գրանցելուց օգոստոսի 7-ից հետո ընդամենը 3 շաբաթում արևմտյան նեղոսի մոտ 60 դեպք է գրանցվել։ Դող, բարձր ջերմություն, գլխացավ, հոդացավ, փսխում, փորլուծություն, մարմնի ցանավորում, վարակակիր 58-ից 41-ը հոսպիտալացվել են այս ախտանիշներով։ Ծայրահեղ ծանր դեպքեր չկան, ծանր է 58-ից 4-ի վիճակը։ Այդ մարդիկ նաև լուսավախություն, ջղաձգումներ, ցնցումներ, գիտակցության խանգարումներ ունեն։ Մի խառնվեք, վարակվածների միայն 1%-ի մոտ կարող է առաջանալ կենտրոնական նյարդային համակարգի ախտահարում, էնցեֆալիտ կամ մենինգիտ, հուսադրում են առողջապահության նախարարությունում։ Հիվանդությունը 80 և ավել տոկոս դեպքերում գրեթե անախտանիշ կամ անախտանիշ է ընթանում և կարիք էլ չի լինում բուժողության դիմելու, դիմում են միայն արդեն վարձած դեպքերում։ Ինչու է առողջապահության նախարարությունը վարակը հայտնաբերելուց 5 օր հետո հայտարարել, որ Հայաստանում արևմտյան նեղոս անունով տենդ կա։ Պետք է համոզվենք, նոր հայտարարեինք, ասում է հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի գլխավոր տնօրենը։ Ամսի 7-ին նմուշը ստացել ենք, ամսի 8-ին հետազոտել ենք, այնուհետև կրկնահաստատում ենք այն և ամսի 16-ից արդեն սկսել ենք իրազեկումը։ Չի Հերկու Մաթոյանը դեռ հուլիսի վերջին գիտեին, որ արևմտյան նեղոսի հարուցիչը հասել է Հայաստան, մասնավորապես Արագածոտնի մարզ։ Այս տենդը մայրցամաքից մայրցամաք հասցնողները թռչուններն են, տարածողը այս երկարակնճիթը, մոծակը կուլեքս ցեղից, ըստ մասնագետների, մոծակներից միայն սա է տարածում արևմտյան նեղոսը։ Զեկուցվեց, որ Արագածոտնի մարզում 5 մոծակի մեջ հայտնաբերվել է այս հարուցիչը։ Հետազոտում են նաև Արարատի և Արմավիրի մարզերը, բայց տենդի հարուցիչ դեռ հայտնաբերել են միայն Արագածոտնի կուլեքս ցեղի մոծակների մեջ, պնդում է Աթոյանը, շարունակում հուսադրել, արևմտյան նեղոսը մարդուց մարդուն չի փոխանցվում։ Փոխանցումը իրականանում է միայն մոծակի խայթոցով։ 3 շաբաթում մոտ 60 դեպք գրանցելը կատակ բան չէ։ Ինչ են արել, որ տենդակիր մոծակները չավելանան։ Ջրամբարներում մոծակների թրթուրները ուտող ձկներ են բազմացվում, ասում է Աթոյանը, որ ընդհանուր առմամբ է գոհ գործընկերների արձագանքից, աջակցությունից։ Գյուղատնտեսության նախարարության ֆունկցիաները, այդ թվում վնասակար միջատների դեմ պայքարի գործառույթը ստանձնած Էկոնոմիկայի նախարարությունից, հայլուրը հետաքրքրվել է, ինչ է արվում արևմտյան նեղոս տենդը տարածող մոծակների դեմ։ Պատասխանել են, վնասատուների դեմ պայքարը սովորաբար իրականացվում է գյուղատնտեսական ծրագրերի շրջանակում։ Տենդի խնդիրը գյուղատնտեսական խնդիր չէ, ուստի այդ մոծակների դեմ պայքարը Էկոնոմիկայի նախարարության իրավասության տիրույթում չէ։ Առավել մեծ ակտիվություն կախված ջերմաստիճանից և բնակլիմայական պայմաններից դիտվում է հուլիսից օգոստոս ընկած ժամանակահատվածում։ ՀՎԿ-ի տնօրենը շարունակում է հուսադրել, կգան ցուրտ օրերը, կան հետանան մոծակները, կանցնի նաև տենդով վարակվելու մեծ ռիսկը։ Covid-ի նման չէ, այս դեպքում պատվաստվելու կարիք չկա, հատուկ պատվաստանյութ չկա էլ, որ մարդկանց ներարկեն։ Պատուհանների ցանցապատումը լիովին բավարար է մոծակի մուտքը արգելելու համար։ Ստացվում է արևմտյան նեղոսից, ըստ էության, մարդիկ պետք է պաշտպանվեն այնպես, ինչպես կարող են։ Պետությունն ասում է, ոչինչ որ շոգ է, մարմնի մեծ մասը ծածկող հագուստ հագեք, ոչինչ որ չունեք, գտեք ու քնեք մոծակներից պաշտպանված տարածքներում, գումար հատկացրեք ու գնեք մոծակներից պաշտպանող սարքեր, կամ էլ հույս ունեցեք, որ այն 80%-ի մեջ եք, որը նեղոսի արևմուտքում ծնված այս տենդը ծանր չի տանում։ Տարեցները, սիրտանոթային համակարգի, ուռուցքային հիվանդություններ, շաքարային դիաբետ, երիկամային խնդիրներ ունեցողներն են ռիսկի խմբում։ Արփիս Քեսյան, Արաքել Օհանյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։ Եվ թողարկման վերջում, մեկ ծնուն 10,000 վերածնուն անունով գրքի մասին, որ Սարգիս Գոքորյանի 10 հատ օրանոց Իմ դարի օրինակելին շարքի 4-րդ գիրքն է։
Ինչպես կարող է մեկի լույս աշխարհ գալով 10,000 մարդու կյանք փրկվել։ Սարգիս Գոքորյանը գրել է հազարավոր կյանքեր փրկած ուռուցքաբան Արմեն Քոչարյանի մասին։ Ես շատ դժվար եմ հուզվում, բայց անկեղծ ասած հիմա եւ հուզված եմ, եւ ուրախ եմ, եւ մի տեսակ ոնց որ թեթևացած լինեմ։ Մեկ ծնունդ 10,000 վերածնունդը ոչ միայն բժշկի, այլև մեր երկրին 15-ից ավելի բժիշկ տված Քոչարյանների ամբողջ ընտանիքի մասին է։ Դա ավելի շատ հուշ է հայրիկիս մասին։ Ես հորս մահից հետո շատ եմ ցանկացել իր այս ստեղծածը, ընտանիքի մարդկային ռեսուրսի առումով ստեղծածը, շատ եմ ցանկացել մի ձև ֆիքսել, մի ձև անմահացնել։ Ես փակ ու պատիվ մեր Սարգիս Գոքորյանին, որ ավելի շատ ինքը նախաձեռնեց, եւ ես այդ հորձանուտը ինձ տարավ, ինքը ստեղծեց մի հոսանք, որը ինձ տարավ այնտեղ, որտեղ ես չէի էլ մտածում, բայց երազում էի լինել։ Նրա հայրը, մայրը եւ այսպես գեներով, հա, նրանք իսկապես մշտապես տվել են եւ կառուցել են երկիր, կառուցել են հայրենիք։ Անսահման էմոցիոնալ պատմություն է, նկատում է հեղինակն ու պատմում գրելու ընթացքում ինչքան է հուզվել։ Քոչարյան ընտանիքի մայրիկը մի անհավանական կերպար է, ես պատկերացրեք, եւ գրելու ընթացքում, եւ զրույցի ընթացքում, եւ հետո գիրքը վերընթերցելու ընթացքում տասնյակ անգամներ ուղակի արտասվել եմ նրա կերպարից։ Մինչև վերջին էջը գրելը ավելի քան 30 ժամ հարցազրույցներ է արել Սարգիս Գոքորյանը ոչ միայն Քոչարյանների ընտանիքից, այլև նրանց շրջապատող մարդկանցից։ Ես չեմ պատկերացնում, որ կարելի այդքան խորը մտածել այդ գիրքը գրելու մասին։ Ես պաշտում եմ այդ մարդու կեցվածքը, իր համեստությունը, իր մոտեցման քաղաքականությունը, իր այնպես ճկուն է, իր դիպլոմատիան, իր գրագիտությունը, իր պատրաստականությունը, իր մաքուր անկեղծ լինելը, դրանք չափանիշներ են, որ քննարկման ենթակա են, եւ այսօր շատ դիֆիցիտ է։ Արմեն Քոչարյանը, իր ընտանիքի մյուս բժիշկները մեր դարի օրինակելիներն են։ Այդ պատճառով էլ Գոքորյանը գիրքը ներառել է իր «Իմ դարի օրինակելին» շարքում։ Մեկ ծնունդ 10,000 վերածնունդը 10 հատորանոց «Իմ դարի օրինակելի» 4-րդ գիրքն է։ Ամբողջությամբ «Իմ դարի օրինակելին» շարքի տրամաբանության մեջ է նախ, որովհետև «Իմ դարի օրինակելին» հենց այսպիսի մարդկանց մասին է, մարդիկ, ովքեր լուր աշխատում են եւ տալիս են հային ու Հայաստանին առավելագույնը, իրենց առողջությունը, իրենց ներուժը, իրենց ֆանտաստիկ գիտելիքները, այն ամեն ինչ կարող են, եւ շատ հաճախ փոխարենը ոչինչ չեն ստանում։ Գոքորյանն ուզում է գոնե նրանց մասին գրելով, անունները հավերժացնելով ցույց տանք, որ շնորհակալ ենք։ Լիլիթ Գասպարյան, Հենրիկ Համազասպյան, Անի Խանդիլյան, Հայլուր։ Դուք դիտում եք Հայլուրը, շնորհակալություն ուշադրության համար։ Կհանդիպենք։